Բարեձեզ սիրելի հեռուստադիտողներ, 1920 թվականի Հայաստանի խորհրդայնացումից հետո մի շարք պայմանագրերով և համաձայնագրերով Հայաստանը ունեցավ որոշ տարածքային կորուստներ։ Այսօր մեր հյուրերի հետ փորձելու ենք պարզել այդ տարածքային կորուստների պատճառներն ու հանգամանքները։ Մենք այսօր զրուցելու ենք Ազգային ակադեմիայի Պատմության ինստիտուտի փոխտնօրեն պարոն Կարեն Խաչատրյանի, ինչպես նաև պատմաբան քարտեզագիր պարոն Գեղան Բադալյանի հետ։ Ողջույն պարոնայք, շնորհակալ եմ մեզ հյուրն կարելու համար։ Դիտենք փոքրիկ տեսանյութ, այնուհետև կվերադառնանք տաղավար։ Hazar inariur tasna ud, hazar inariur ksantva kanneri, Hayastani arachin hanrapetutyan goyutyuna datharetsvet, hazar inariur ksantva kani dektemberi yerkusin. Haytni Aleksandrapoli paymanagri kankumov, orits heto Hayastane khorhrdaynatsvet. Norastegts Hayastani sotsialistakan khorhrdayin hanrapetutyuna zharangets anorosh petakan sahmanner yev taratskayin sahmanayin chelutsvats khntirner harevan grete bolor petutyunneri het. Բացառությամբ թերևս Իրանի։ Սահմանային խնդիրներ կային ինչպես Քեմալական Թուրքիայի, այնպես էլ այսպես ասած, եղբայրական խորհրդային Վրաստանի եւ Ադրբեջանի հետ։ Հետագայում խորհրդային տարիներին կնքված զանազան պայմանագրերի, համաձայնագրերի արդյունքում գրեթե միշտ Հայաստանն ունեցավ տարածքային մանր ու մեծ կորուստներ, որի արդյունքում խորհրդային Հայաստանի տարածքը զգալիորեն սահմանափակվեց։ Սահմանային ճշգրտումներ տեղի ունեցան նաև խորհրդային միության գոյության հետագա տասնամյակներում։ Նաև խորհրդային Ադրբեջանին բռնակցված Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում եւ կրկին ի վնաս հայկական կողմի։ Եթե մինչ 1920 թվականը Հայաստանի սահմանային կորուստները նաև ձեռքբերումները պայմանավորված էին ռազմական գործողությունների հաջող կամ անհաջող ընթացքով, ապա 1920-21 թվականից սկսած Հայաստանը սկսեց տարածքներ կորցնել քաղաքական եւ աշխարհակաղակական զարգացումներով պայմանավորված, հաճախ զոհ դառնալով ժողովրդների եղբայրության ինտերնացիոնալիստական գաղափարների իրականացման ճանապարհին։ Արդյունքում տասնյակ հազարավոր քառակուսի մետր հայկական տարածքներ սկուտեղի վրա նվիրաբերվեցին հարևան երկրներին։ Պարոն Խաչատրյան, մենք գիտենք, որ առաջին այդ տարածքային կորուստների մեկնարկը տրվեց Կարսի և Մոսկվայի պայմանագրերով։ Խնդրեմ կարճ առանձնանանք, ինչ հանգամանքներում դա տեղի ունեցավ և ինչպիսի կորուստներ ունեցանք, թե մենք պիտի նշեմ մի հաղորդում նվիրել ենք արդեն այդ թեմային։ Դա շատ արդիական խնդիր է և պարզ է, որ առավելևս մարտ ամսին, երբ ստորագրվեց Մոսկվայի պայմանագիրը։ Կարեն Խաչատրյան, պատմական գիտությունների թեկնածու, դոցենտ, Հայաստանի Հանրապետության Գիտությունների Ազգային Ակադեմիայի Պատմության Ինստիտուտի գիտական հարցերի գծով փոխտնօրեն, 1999-ից 2008 թվականներին զբաղեցրել է ինստիտուտի գիտական քարտուղարի պաշտոնը, եղել է Հայաստանի Հանրապետության Բարձրագույն Որակավորման Հանձնաժողովի Հայոց Պատմության Մասնագիտական Խորհրդի գիտական քարտուղարը։ 2008 թվականից ինստիտուտի գիտական հարցերի գծով փոխտնօրենն է։ 2009 թվականից համատեղությամբ վարում է Գիտությունների Ազգային Ակադեմիայի Գիտակրթական Միջազգային Կենտրոնի Մագիստրատուրայի Պատմության և Միջազգային Հարաբերությունների Ամբիոնի Վարիչի Պաշտոնը։ Դասավանդում է Երևանի Պետական Համալսարանում։ Հեղինակ է երկու մենագրության, շուրջ 50 գիտական հոդվածների և հրապարակումների։ Համահեղինակ է Հայոց Պատմության Ակադեմիական Բազմահատորյակի Միջնակարգ և Ավագ դպրոցի մի քանի դասագրքերի։ Այսօրվա ռազմաքաղաքական նաև իրադարձությունների հետ կապված խնդիրը բավականին արդիական է, և պետք է ես նշեմ, որ Պատմության ինստիտուտում այդ խնդրի շուրջ վերջին շրջանում բավականին լուրջ ուսումնասիրություններ են իրականացվել, և այսօր կարող եմ ասել, որ մենք շատ առավել հանգամանալից ուսումնասիրել ենք այդ խնդիրները, խորհրդային Հայաստանի տարածքային կորուստների խնդիրները, հրատարակել ենք նաև աշխատություն, պատրաստել քարտեզներ, որոնք իրոք նորույթ են։ Իհարկե, պատմագրությունը և Հայաստանի երրորդ հանրապետության տարիներին բավականին աշխատանք կատարել էր, բայց նորից եմ կրկնում, այստեղ այս աշխատությունում շատ ավելի մանրազննին, կոնկրետ քառակուսի կիլոմետրերով մենք այդ կորուստները ուսումնասիրել ենք և ներկայացրել հանրությանը։ Ձեր հարցին ի պատասխան, նախ ես պետք է մի փոքր պատմական էքսկուրս կատարեմ և նշեմ, որպեսզի նաև մեր հեռուստադիտողները տեղյակ լինեն, որ Հայաստանի Հանրապետություն առաջին և հռչակվեց 1918 թվականին, բնականաբար տարածքային, սահմանային բազմաթիվ վեճեր գոյություն ունեին հարևան
grete bolor երկրների հետ, բացառություններ կազմում Իրանը, որի հետ տարածքային խնդիրներ սահմանային գոյություն չունեին, եւ ահա այդ 18-20 թվականների ընթացքում կարճատև գոյության նաեւ միջազգային տարբեր պայմանագրեր ստորագրվեցին եւ այդ բոլոր պայմանագրերում, լինի դա Բաթումի պայմանագիրը, լինի Սևրի պայմանագիրը, լինի Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որը կնքման իսպայից ոչ օրինական էր եւ չվավերացվեց, ահա այդ բոլոր պայմանագրերով որոշվել է միայն հայ-թուրքական սահմանագիծը, այսինքն Հայաստանի առաջին հանրապետության բուն տարածքների մասին, թե որ տարածքներն են ընդգրկում այդ պետականության մեջ, որևիցե միջազգային փաստաթուղթ գոյություն չունի, նորից եմ կրկնում, միայն հայ-թուրքական սահմանազատումն է որոշել։ Եվ ահա, երբ Հայաստանի խորհրդայնացման 2020 թվականի դեկտեմբերի 2-ի հայ-ռուսական համաձայնագրով, որը հայտնի է որպես դրո լեգրան համաձայնագիր, ահա այն հանդիսացավ Անդրանիկ միջազգային փաստաթուղթը, որի 3-րդ հոդվածով նշվում էին այն տարածքները, որոնք պետք է կազմեին խորհրդային Հայաստանի տարածքը։ Իհարկե, այդ համաձայնագրի մասին երբ մենք խոսում ենք, մենք գիտենք, որ պատմական այն ընթացքը, որ այնուհետև դրան հաջորդեց, այդ պայմանագիր, այդ համաձայնագիրը փաստացի նրա հիմնական կետերը չիրականացվեցին։ Եվ տարածքային սահմանազատման խնդիրներում նույնպես այդ կետը ցավոք սրտի չիրականացվեց, եւ դրա ցայտուն ապացույցն է հենց 1921 թվականի Մոսկվայի պայմանագիրը, մարտի 16-ի, եւ դրանից բխող արդեն աշնանը Կարսի պայմանագիրը, որով, եթե տարածքային առումով մենք հաշվենք, ապա խորթային Հայաստանը կորցնում էր եւ Թուրքիային, Քեմալական Թուրքիային եւ խորթային Ադրբեջանի փաստորեն անցնում էին հայկական տարածքների շուրջ 25000 քառակուսի կիլոմետր տարածք։ Ես պետք է նշեմ, որ հայկական պատվիրակությունը, որը սկզնական շրջանում կարծես պետք է մասնակից լիներ այդ պայմանագրերին, ապա նրա կազմած տեղեկանքների համաձայն, ուրեմն խորթային Հայաստանի իշխանությունները ակնկալում էին շուրջ 60000 քառակուսի կիլոմետր տարածք։ Եվ վերջում ավելացնեմ, որպեսզի մեր հետագա այսպես պատմական էքսկուրսը ավելի ճիշտ ընկալվի, ահա այդ համաձայնագրով դեկտեմբերի 2-ի խորթային Հայաստանի տարածքը կազմելու էր ավելի քան 43000 քառակուսի կիլոմետր։ Պարոն Բադալյան, ինչ հանգամանքներում են կորցրեցինք այդ տարածքները, որովհետև հաճախ մեր հասարակությունը գիտի, Հայաստանը խորթայնացվել է այս տարածքով, այսինքն 29000 այդ քառակուսի կիլոմետրով, բայց իրականությունը լրիվ այլ է։ Խնդրեի, որպես քարտեզագիր, մանավանդ հաղորդումից առաջ հետազոտում ենք այդ հետաքրքիր քարտեզները, մի փոքր թվային տվյալներ բերել, որպեսզի համամասնությունը կորցտի եւ առկա վիճակի ՀՀ տարածքների մասին, մենք լղիմին, հետո Կանադանը, Ղարաբաղի խնդրին, հետո Կանադանը, որպեսզի ավելի պաշտպանի։ Շատ լավ։ Ուրեմն, ինչպես նշեց պարոն Խաչատրյանը, դեկտեմբերի 2-ի Երևանի համաձայնագրով հայ-ռուսական խորհրդային Հայաստանը պետք է ունենար 43000-ից ավելի քառակուսի կիլոմետր տարածք։ Գեղան Բադալյան, պատմաբան, 1982-ից 88 թվականներին որպես գիտաշխատող աշխատել է Մատենադարանում, 1988 թվականից աշխատել է Երևանի պետական համալսարանի Հայաստանի պատմական աշխարհագրության և քարտեզագրության լաբորատորիայում, 2000 թվականից դասախոսում է Երևանի պետական համալսարանում, 2004-ից 6 թվականներին եղել է պատմության բաժնի վարիչը, հեղինակ է 40-ից ավելի քարտեզների։ Որոնք են այդ տարածքները? Ցավոք սրտի դրանք կրճատված են Հայաստանի Հանրապետությունը, գիտենք, մինչև ըստ էության արեմուտքում հասնում էր մինչև նախկին 1914 թվականի ուրեմն ռուս-թուրքական պետական սահմանը, արևելքում Ղարաբաղը ըստ էության մենք գիտենք մեր կազմում եղել։ Տեսեք, ինչպես ինչ կետերում ինչպես էին դրանք նշվում։ Ուրեմն ամբողջությամբ խորհրդային Հայաստանի կազմում պետք է մտներ Երևանի նահանգը, իսկ դա նշանակում է, որ նրա հետ պետք է լինեին Սուրմալուն և Նախճևանը։ Միանշանակ դա 26000 այստեղ նշված է, 26400 քառակուսի կիլոմետր տարածք են զբաղեցնում։ Այնուհետև շատ կարևոր է, ուրեմն, Զանգեզուրի ամբողջ գավառը։ Զանգեզուրի ամբողջ գավառը, խնդրեմ, այս ուղղագիծը դուք կարող եք տեսնել, դա ոչ միայն մեր Սյունիքի ուրեմն մարզն է ներկայիս, այլև ազատագրված տարածքները, այն տարածքները, որոնք մենք գիտենք, Տխրաարճակ, Լաչինի, Ղուբատլուի
Եվ ուրեմն Զանգելանի տեսքով ապագա կարմիր Քրդստանը հետո ապագա կարմիր Քրդստանը մի մասը կարմիր Քրդստանը շատ ուրիշ փոքր ընդգրկում ուներ Ղազախի գավառը 3000 ավելի քան 260 քառակուսի կիլոմետր դա մեր Տավուշի մարզն է հիմնականում ինչպես նաև որոշ հարակից շրջանը ասենք Լորվա մարզից եւ այլն ինչպես նաև Ադրբեջանի կողմից բռնակցված որոշ տարածքներ այ Արսվաշենի հատվածում եւ վերջապես մի շատ կարևոր հանգամանք Կարսի մարզի այն տարածքը, այսպես էլ ձևակերպում, որը կապահովի Ջաջուր, Արաքս, կայարաններ միջև ընկած երկաթգծի անխափան գործունեությունը։ Իսկ դա տրամավաստեղ արդեն տրամավանոր են պետք է բանան։ Դա նշանակում էր Կարսի մարզի արևելյան, ուրեմն Ախուրյանի հունով ձգվող տարածքներն են Շորագյալի տեղամասը, Աղբաբայի, Շորագյալի, Զարիշատի տեղամասը եւ ցանկ մտնում են Կարսի օկրուգի կամ շրջանի մեջ եւ Կաղզվանի օկրուգից Նախճեվանի տեղամասը։ Տրամվանորեն դա է հուշում այս ուրեմն տեքստի այս տեքստը դա է հուշում։ Եվ վերջապես Բորչալուի գավառից այն տարածքը, որը դուրս էր Լորվա Չեզոք գոտուց, իսկ Լորվա Չեզոք գոտու հետ միասին դա պետք է կազմեր 2960 քառակուսի կիլոմետր տարածք։ Մենք իհարկե այստեղ 1900 քառակուսի կիլոմետր Լորվա Չեզոք գոտուն չենք անդրադառնում, որտեղ Զորագետից հյուսիս ենք գնաց։ Այո, թողենք այդ հարցը, եւ պարոն Խաչեյան, ճշտվեց, փաստորեն այդ պայմանագրերով սահմանը, հայ-թուրքական սահմանը դարձավ Ախուրյան-Արաքս գետերը, կորցրեցինք պարոն Բադալյանի նշած տարածքները, ցավոք սրտի տրվեց Քեմալական Թուրքիային, բայց դրանով հանդերձ եւս հետագայում 20-ականներին, նաեւ 30-ականներին, ինչ վկայում է նաեւ ձեր հետազոտությունը, այդ կորուստները շարունակվեցին։ Այ անդրադառնանք վրացական, հայ-վրացական սահմանի հարցին եւ այնպիսի տարածքներ, որոնք եւ պատմականորեն մերն են եւ հայկական կողմը արդարացիորեն հավակնել է, ցավոք սրտի նորից տրվեց Վրաստանին, բացի Ջավախքը, Ջավախքը ամենահայտնի օրինակն է, բայց ավելի մանր գյուղախմբեր կամաց-կամաց նորից տարբեր պատճառներով տրվեցին, անդրադառնանք այդ խնդրին։ Այո, ես նախ կցանկանայի նշել եւս մեկ անգամ, որ Մոսկվայի եւ Կարսի պայմանագրերով Քեմալական Թուրքիան եւ Խորթային Ադրբեջանին անցած հայկական տարածքները կազմում են այդ տարիներին կորցրած տարածքների զգալի մասը։ Մնացած հատվածներում այո, առյուծի բաժինը դա է, հետագա տարիներին դրանք կտրակցումները տարածքային շարունակվեցին իօքուտ խորհրդային Վրաստանի եւ խորհրդային Ադրբեջանի եւս որոշակի տարածքներ անջատվեցին խորհրդային Հայաստանից։ Խոսքը գնում է հայ-վրացական սահմանազատման մասին, ես պետք է ասեմ, որ այստեղ կարծես մենք որոշակի տարածքներ ձեռք բերեցինք։ Խոսքը Լորու Չեզոք գոտու մասին է, որը շուրջ 2000 քառակուսի կիլոմետր էր կազմում, սա իհարկե պետք է որպես դրական փաստ նշել խորհրդային Ռուսաստանի բոլշևիկյան իշխանությունների կողմից Հայաստանի խորհրդային Հայաստանի նկատմամբ վարած քաղաքականության, որովհետև ամենևին էլ չէր բացառվում եւ վրացիները մեծ հավակնություններ ունեին նաեւ ամբողջ Լորու Չեզոք գոտու նկատմամբ չէր բացառվում, որ Լորին հայկական այդ տարածքը նույնպես կազմեր խորհրդային Վրաստանի մասը։ Դուք արդարացիորեն նշեցիք Ջավախքի մասին, Ծալկայի շրջանի մասին, Խրամի, այո, այդ տարածքներում սահմանազատումը փաստացի իրականացվեց հայ-վրացական խորհրդային Հայաստանի Վրաստանի իշխանությունների միջև ստորագրված համաձայնությամբ։ Համաձայնությամբ տեղի ունեցավ 1921 թվականի աշնանը, սակայն տարածքային որոշ խնդիրներ այդպես էլ չլուծված մնացին, անգամ անդր ֆեդերացիայի անդրդաշնության տարիներին այդ խնդիրները ամբողջությամբ չկարգավորվեցին։ Ես պետք է ասեմ եւ կարծում եմ մեր հեռուստադիտողներն էլ տեղյակ են, որ մինչ օրս հայ-վրացական սահմանում դեռ այդ ճշգրտման աշխատանքները տարվում են։ Այո, միջև վերջերը սահմանազատման հազարավոր էր գործում եւ այդ հատվածը դեռ վերջնականապես Հայաստանի եւ Վրաստանի միջև սահմանը դեռ վերջնականապես այսօր էլ հստակ չէ եւ այս առումով մենք պետք է ուրեմն փորձենք գոնե այս սահմանազատման ընթացքում գործընթացում կորուստներ չունենալ, ինչպես ունեցան խորհրդային տարիներին ցավոք։ Բայց կան ընդգծված հավակնություններ վրացական կողմից այս պահին մեր տիրապետության հատ տնօրինման տակ գտնվող տարածքների նկատմամբ, որքան գիտեմ, որոշակի շրջանների նկատմամբ կան,
Բայց գիտեմ նաև, որ հայկական կողմը նույնպես ունի և կարծում եմ մենք բարեկամական երկրներ ենք և այսօր 21-րդ դարում արդեն շատ ավելի հստակ այստեղ պետք է լինի, առավելևս չկա երրորդ թելադրող կողմը, որը փաստացի խորհրդային Ռուսաստանի իշխանություններն են և 20-ական, 30-ական թվականների նրանցից նույնպես մեծ բան է փոխված, այսօր պահպանելով պատմական արդարության հանգամանքը, բարեկամական երկրներ, կարծում եմ մենք այստեղ շատ ավելի ճիշտ արդյունքի կհասնենք։ Եթե մենք 19-20 թվականներում ենք Վրաստանի հետ այդ պատերազմից հետո կարճատև, այն ամենայնիվ կարողացանք ուժ գտնել երկու կողմերս էլ և որոշել, որ մեր միջև որը վեջ պետք է միայն բանակցիների միջոցով բանանի կարգավորի, կարծում եմ, որ նույն բանը, նույն ոգին շարունակվի, բայց եկեք անդրադառնանք նաև արևելյան սահմանին, մենք կարծես թե Իրանի հետ խնդիր չունեինք, սահմանային Թուրքիայի հետ պարզեր ինչ կատարվեց, Վրաստանի հետ եւս, բայց արևելյան հատվածում մենք պարբերաբար ասես կարծես թե երբ որ նայում ես քարտեզը, կտրտված եւ անբնական ինչ որ գիծ է առաջացել եւ ինչ հանգամանքներով եւ ինչ պատճառներով տեղ ունեցավ, հատկապես ես ուզում շեշտադրում կատարել, որ երկու երկրներն էլ արդեն իսկ խորթային էին եւ թվում էր թե խնդիրը գլոբալ իմաստով պետք է լուծված լինի եւ նման հավակնություններ մեկը մյուսի նկատմամբ չպիտի ունենային, բայց հակառակը դեր ունեցավ։ Գիտեք ինչ է, խնդիրը գալիս էր խորթային Ռուսաստանի այժմ բոլշևիկյան ղեկավարության քաղաքականությունից, որ որտեղ Ադրբեջանը ավելի առաջնային էր, առաջնահերթ էր համարվում, դա քեմալականների հետ իրենց այսպես ասած սիրախաղի, սիրախաղով պետք է բացատրել, այսինքն քեմալական Թուրքիան չնեղացնելու հանգամանքը գործում էր, այլ կա ուրիշ հանգամանքներ էլ կան Հայաստանը ուղղակի հնարավորինս խեղճացնելու, սա լուրջ հարց է եւ ես չեմ ուզում հիմա բանը, բայց այդ շատ ընդարձակվել, բայց իրոք այդ հարցը պետք է ուսումնասիրվի ավելի խորությամբ։ Հիմա տեսնենք, մենք արևմուտքում մենք արդեն մենք ինչ կորցրեցինք, հիմա արևմուտքում մենք արդեն որոշակի բաներ կորցրել ենք, Նախճեվանի խնդիրը դարձյալ որոշակի է, միայն Կարսի մարզի Կարսի պայմանագրում հոկտեմբերի 13-ի հնարավոր եղավ այդ Ադրբեջանի մեր առավելությունը, որ նա խնամակալություններ տրվում ինչպես հայտնի է, եւ նա պետք է երրորդ կողմի չզիջեր, այդ բանը համվեց, այսինքն Թուրքիան այստեղ ոնց որ կորցնում էր Նախճեվան նկատմամբ հարցը, եւ բացի այդ մենք Երասխավանի հատվածում Արարատ քաղաքից մինչեւ Երասխավան նկատմամբ 240 քառակուսի կիլոմետրում մենք շահեցինք տարածքը, բան սահմանը իջավ դեպի Սադարակը, ցավոք սրտի Սադարակը մեզ չտվեցին, սա շատ կարևոր ռազմավարական կենտրոն կետ կլներ, որը մեր ձեռքում այժմ չի։ Ինչ վերաբերում է արևելքին, ապա տեսեք ինչպես էր արևելքում, ինչպես նշեցինք, Զանգեզուրի գավառը պետք է լիներ ամբողջությամբ խորհրդային Հայաստանի տարածքում, բայց արդեն 1921 թվականի ամռան վերջին լուր համաձայնությամբ քողարկված ձևով Զանգեզուրը բաժանվեց ազգային, ըստ ազգային ուրեմն հատկանիշի։ Արևմտյան Զանգեզուրը, մեր Սյունիքի մարզը ներկայիս, մնացեմ ընտալ տրվում էր Հայաստանին, իհարկե այստեղ որոշակի էլի բաներ կային, իսկ արևելքը անցնում էր Ադրբեջանին։ Այս արևելյան հատվածն էլ ճիշտ ասած կանխորոշեց հետագա Լեռնային Ղարաբաղի սահմանների եւ դեպի անկլավ տանող, այո, դեպի անկլավ տանող այդ ամբողջ ուրեմն բանը պատմությունը։ Ուրեմն այս քարտեզի վրա, եթե ուշադրություն դարձնենք, այս արևելքում տեսեք ալ լճերը, այո, մենք խոսեցինք հաղորդումից առաջ ինչ գեղեցիկ հրաշալի տեղ եւ ռազմավարական օյակապ ուրեմն տեղը, ալ լճերի հատվածը Դալի Դաղի այս հատվածում Զանգեզուրի, որը առաջին հանրապետության ժամանակ էլ այդպես եղել, Գորիսի ուրեմն եւ Կապանի մի որոշակի հատվածներում Հայաստանի սահմանը ավելի արևելքով էր անցնում, բայց հետո կամաց-կամաց մկրատ ձեռքերին աստիճանաբար դրանք կտրտել են, հիմնական ուրեմն շեշտը դնելով ազգային հատկանիշի վրա, որ այստեղ մահմեդականներ են բնակվում, ես այնտեղ ադրբեջանցի մադրուբեջան չեն ասում, ասում մահմեդականներ, դեպի ավելի հյուսիս, չէ՞, Արտվաշենը կպածել խորթային Հայաստանի ցամաքային կապը, Արտվաշենը պածել, գիտեք ինչ, Արտվաշենի հարցն էլ դառնակ անդրադառնակ, այս հարցում ուրեմն կամաց կամաց սկսեցին կտրտել ազգային, ասենք էթնիկական նկարագիրը հաշվի առնելով, նաև օրինակ ալ լճերի հատվածում դա 260 քառակուսի կիլոմետր է, 1929 թվականին արդեն անդր երբ որ ֆեդերացիա գոյություն էր, այդ ժամանակ էլ որոշում են տնտեսական որպես արտավայրերի քոչվորների, այո, արտավայրերը որոշում են դա առանց Հայաստանին հարցնելու հանձնել ուրեմն
Ադրբեջանը, հարևան Ադրբեջան։ Այդպես մենք զրկվեցինք բավական ռազմավարական կարևոր բանից։ Մի տարածքից, երբ Վարդենիսից ամիջապես կարելի էր երկաթուղի գցել, երկաթգից գցել դեպի Հայոց, իսկ հետո արդեն շարունակել դեպի Զանգեզուր։ Ինչ վերաբերում է Ղարաբաղին, ապա Ղարաբաղի հարցը, բոլորը մեր հանրությունը լավ գիտի, որ դա Լեռնային Ղարաբաղի, ուրեմն Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանին թողնվեց Կավբյուրոյի տխրարշակ պլենումի հուլիսի 5-ի այդ որոշումով։ Լեռնային Ղարաբաղին տալ լայն ինքնավարություն Շուշի կենտրոնով, իսկ հիմնավորումը հետևյալն էր, ելնելով վերին և միջին, այսինքն վերին և ներքին, դաշտային, Լեռնային և դաշտային Ղարաբաղն իբր տնտեսական կապից, և նաև մուսուլմանների ու հայերի միջև բարեկամությունից հաստատելու այդ ցանկությունից թողնել Ադրբեջանի կազմում։ Եվ տեսեք, երկու տարի պետք էր, մինչև Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը առանձնացվեր։ Հիմա, այստեղ տեսեք, Լեռնային Ղարաբաղը, ինչ է Լեռնային Ղարաբաղը։ Լեռնային Ղարաբաղը բավական որոշակի հստակ սահմաններ ունի, դա միայն ոչ միայն դա մարզն է։ Մենք ինչ որ մենք գիտենք, մինչև 1990-ական թվականներ, մինչև ԼՂ-ի ստեղծումը, այլև դրա մեջ էի մտնում նախկին Քարվաճարի, ներկայիս Քարվաճարի շրջանը, որ Քյալբաջարը անվանում էր, ժողովրդին հայտնի, Շահամյանի շրջանը, Գետաշենի ենթաշրջանով և որոշ հատվածներ նախկին Զանգեզուրի գավառից։ Սա Լեռնային Ղարաբաղն է, որ ուներ ոչ ավելի ոչ պակաս 8000 քառակուսի կիլոմետր տարածք։ Երբ 23 թվականի ամռանը, հուլիսի 7-ին ստեղծվեց Լեռնային Ղարաբաղ ինքնավար մարզը, իսկ հետո արդեն Կենտգորդկոմը, Ադրբեջանի Կենտգորդկոմը հրապարակեց նրա սահմանները, ընդ որում առանց հյուսիսային սահմանի ցույց հստակ որոշման, որտեղ պարզ չէ, չի սկսված չէ, հատուկ դա արեց, հատուկ, ապա սահմաններով և հետո 1924 թվականի Ղարաբաղի սահմանադրությամբ, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը սահմանադրության նշված, սահմանադրությամբ նշված բոլոր գյուղերի և բնակավայրերի ուրեմն հաշվարկով ստացվում էր, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը նորաստեղ պետք է ունենար 5000 քառակուսի կիլոմետր տարածք, և ամենակարևորը Հագարու գետի վրա փոքր շերտ կար, 6 կիլոմետրան շերտ, որով Լեռնային Ղարաբաղը կապվում էր Խորհրդային Հայաստանի հետ։ Սա շատ կարևոր էր, որ ադրբեջանցիները իհարկե չէին հանդուրժելու և չհանդուրժեցին։ Արդեն 25 թվականին արդեն գոյություն է տխրարճակ այդ Քրդստանը կամ Կարմիր Քրդստանը։ Ընդհանրապես ինքնավար Քրդստան, Քրդստանի գավառ, Կարմիր Քրդստանը ժողովրդական ավելի այսպես ֆոլկլորից էլ գալիս, Կարմիր Քրդստան։ Երբ դա ստեղծվեց իբր քուրդ ժողովրդի, աշխատավոր քուրդ ժողովրդի շահերը պաշտպանել, այս սա հատուկ նպատակ ուներ, սեպի նմանան խրում էին երկու Հայաստանի, երկու հայկական պետական կազմավորումների միջև Ղարաբաղը զգալիորեն հեռանում Հայաստանից, ից հետո կամաց-կամաց այստեղ էլ որոշակի ճշգրտումն է չակերտավոր կատարելուց հետո, որոշակի տարածքներ տրվեցին Քրդստանին կամ ասենք Ադրբեջանի Ջաբրայելի գավառին, այժմ Ջաբրայելի գավառ կար, որից հետո մենք տեսնում ենք արդեն 1926-27 թվականներից Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը կղզյակ է, անկլավ է, այն կտրված է Հայաստանից, 10 կիլոմետր թե ինչքան է, դա կարևոր չի, նա կտրված է որոշակի հողաշերտով, որը հետագայում գիտենք ինչ բարդություններ առաջացրեց ասացիական շարժման։ Մենք շատ հիանալի տեսանք, թե ինչ է դա, ինչ է դա նշանակում։ Տեսեք, երբ որ նայում ենք փաստորեն գրեթե միշտ, բացի այն առանձին դեպքեր, ասենք Լոռու, Չեզո, Գոտին և առանձին մանր մունր դեպքեր, որ պարոն Վադալյանը նշեց, գրեթե միշտ փաստորեն տարածքային կորուստներ էին ունենում մանրու մեջ։ Միտում կար հատուկ, ինչ-որ հայկական բան կար, շատերը տենց են փորձում մեկնաբանել, թե դա խորհրդային բոլշևիկյան ինտերնացիոնալ քաղաքականության տրամաբանություններ այդ ժամանակի, տրամաբանություններ ենթադրում։ Միտում իհարկե կար, ես նշեմ, որ վերջին շրջանում նաև մենք ուսումնասիրություններ են կատարել Վրաստանի ազգային արխիվում և բավական թվով այնտեղ փաստաթղթեր է հայտնաբերվել, ասեմ նաև, որ խորհրդային Ադրբեջանի և խորհրդային Հայաստանի տարածքային խնդիրների մասին նաև այսօրվա Ադրբեջանում որոշ աշխատություններ են լույս տեսել, դրանք հիմնականում այսպես ռազմա հայրենասիրական բնույթի և գիտության, գիտության հետ գրեթե կապ չունեն, բայց կան 1-2 աշխատություններ, որոնցում ադրբեջանցի հեղինակները արխիվային որոշ փաստաթղթեր են առաջ բերում և մենք հնարավորություն ենք ստանում այդ աշխատությունների միջոցով ծանոթանալ նաև այդ փաստաթղթերին, բնականաբար իզորու չենք մենք այսօր Ադրբեջանի արխիվներում
ուսումնասիրություններ կատարել եւ նկատվում է, որ այն փաստաթղթերը, որ կան եւ Հայաստանի ազգային արխիվում եւ Վրաստանի, փաստորեն դրանք այն հիմնական զանգվածն են, որոնք կան խորհրդային Ադրբեջանի եւ Հայաստանի հետ կապված համանային հարցում, այդպիսի նոր ինչ-որ փաստաթղթեր, որոնք շատ լուրջ, այսպես փոփոխություն կմցնեն խնդրում, չի նկատվում եւ այստեղ ճիշտ նշվեց, ես ուղղակի ավելացնեմ, որ ի վերջո խորհրդային Հայաստանի հուն տարածները 22, 23, 24 անգամ թվականներին կազմում են եւ այդ մասին նշվում է տարբեր ստատիստիկ խորհրդային աշխատություններում, ժողովածուներում 33-ից 34 000 քառակուսի կիլոմետր եւ ի վերջո գիտենք, որ խորհրդային Հայաստանը սահմանափակվեց 30 000 քառակուսի կիլոմետր տարածքում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հարցում, այստեղ պարոն Բադալյանը նշեց, ուղղակի ես ավելացնեմ մի շատ կարևոր դրվակ, որ այդ բյուրոյի հուլիսի 5-ի որոշմամբ, թե պարտադրվում էր խորհրդային Ադրբեջանի իշխանությունները առանձնացնել որպես ինքնավար մարզ, սակայն նրանք ձգձգում էին եւ դա չէին անում։ Եվ միայն Ալեքսանդր Միաստիկյանի ջանքերի շնորհիվ, որը ղեկավար պաշտոն էր զբաղեցնում անդերդաշնության անդրդաշնությունում, հաջողվեց հասնել նրան, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը ի վերջո առանձնացվեց որպես ինքնավար մարզ, եւ դա էր նաեւ հնարավորություն տվեց, որպեսզի հայություն, արցախայությունը այնտեղ մնա, չհայաթափվի Արցախը, եւ այսօր մենք ունենանք ազատ եւ անկախ Արցախ։ Եվ այն մասին, թե միտում կար թե ոչ, ես արդեն ասացի եւ ուղղակի ցանկանայի նշել, որ այդ միտումը շատ ավելի երևում էր Խորթային Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հարցերը, որովհետեւ Վրաստանի հետ կապված այստեղ խնդիրները շատ ավելի մեղմ էին եւ իրենց լուծումները ստացան, բայց դա կապված էր ավելի շատ Խորթային Հայաստանի եւ Ադրբեջանի այդ խնդիրների հետ, եւ անգամ պետք է նշեմ, որ սահմանազատման հարցերում եւ տեղում սահման պետք է անցկացվեր, ադրբեջանական բնակչությունը շատ ավելի այսպես արկածախնդիր էր իրեն պահում եւ անգամ այո սահմանագրեր գծերի նկատմամբ եղել են դեպքեր եւ այնտեղ նրանց նկատմամբ ուժ են կիրառել եւ անգամ խորհրդային անդերֆեդերացիա իշխանությունները բողոքում են, որ ադրբեջանցիների կողմից նման ոտնձգություններ կան, ցավոք սրտի այստեղ այո պետք է նշենք, որ մեր հայ ղեկավարները, խորհրդային Հայաստանի այն ժամանակվա ղեկավարները այնքան ուժ ու եռան չներդրեցին, որպեսզի կանխեն Ադրբեջանի կողմից Հայաստանի նկատմամբ տարածքային ոտնձգությունները, ցավոք Ալեքսանդր Միասնիկյանի ողբերգական մահը 1925 թվականին նույնպես հնարավորություն չտվեց, որպեսզի մեր իշխանությունները խորհրդային Հայաստանի այսպես ավելի պայքարեն, եւ նաեւ ցանկանայի նշել, որ իրոք այն տարածքները, որոնք խորհրդային ժամանակաշրջանում փաստորեն նվիրաբերվեցին խորհրդային Ադրբեջանին, այսօր կազմում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Արցախի մասը եւ այդ ազատագրված տարածքները, որոնց մասին մենք նշեցինք փաստորեն, այն տարածքներ են, որոնք ժամանակին անարդարացիորեն ուտեղի վրա տրվել են, բայց մենք Փարքասո արյան գնով հետ ենք վերել եւ այսօր պատմական արդարությունը վերականգնվել է, եւ այսօր եւս մեկ անգամ սա ապացուցում է Ադրբեջանի ուղղակի որևէ պատմական հիմք չունեցող հայտարարությունները իրենց այսպես ասած յոթ շրջանների մասին։ Պարոն Բադալյան, սա այն վերջին հարցն է, ինչ որ խոսում ենք 20-30-ականներին էր վերաբերում, նման դրսևորումներ, թե կուզ առանձին մասնակի հետագա տարիների 60-70-80-ականներին տեղի դրսևորումներ նման եղան թե ոչ։ Հետագա դրսևորումները այսպեսի մեծ լայն մասշտաբի ստեղծան ավելի ուշ չեն եղել, բայց տեղի ունեցել ուրիշ ձևով, խաղ ձևով են ադրբեջանցիները վաճում Հայաստանի, կարելի ասել։ Օրինակ մասի մեր խորհրդային Հայաստանում այն շրջանը, որտեղ ադրբեջանցի թաթարներ են բնակվում, նրանց ավելի շատ հողեր են տալիս։ Եվ բազմաթիվ փաստեր կան, այ 88 թվականից հետո դրանք բացահայտվեցին, որ ադրբեջանցիները մի տեսակ հյուրատեսակ կատարել են Բաքվից գաղտնի իրանքեր, շատ երեխա ունենալ, շատ էսպես ագրեսիվ փայել։ Բացի այդ, խորհրդային Հայաստանի սահմանը, երբ որ նայում ենք Տաուշի մարզի ներկայ շրջանում, ադրբեջանական անկլավներ են նշված, դրանք կարծում եմ հետագայում են առաջացել, ոչ 20-ական 30-ականներին, այո։ Սկզբում դրանք չեն եղել, դրանք Հայաստանի կազմին եղել, բայց հետո էլի այսպեսի բանի արոտավայրերի անվան տակ դրանք իրոք արոտավայրեր էին,
Iurdere, ce gidem în ce e? E mai gitan, mai hare vaneri, cochor, kentsaga, galis, menum, e veto, jarumen, e veto. Gide kin ce, tese, cochor, e sen, e tamenas, e tince, bătaia, e nume, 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 e Ianclava. Vați ato e gata, lav jurcar, ah purcar. Martoni merge, hai ca Martoni ca aici mota ca aici. Să, a ce arată vareș? Vați ato e răsna când vei din artenând vei ațvet. Aranzi întârăski vor mi ațvet. Harvan fizolul șerjan, fizolul șerjan. Nu e na ahda bani șerjan, vor tervet. Carvațarin, el ce masim hai ca când șiat târăsne vor cu aici câta. Unac voger giuri masin. Mince văzând n-ar ieri sunt tvăcane, hoger cam voger, hai abia giuver. Ai natmir marți meci, băt ieri sunt tvăcane, coșkig micani, thatar abia giuver, et mi-ați n-ai n-ajat fet. Isc arciun cum voger patma can giuva, hai atapet văzând n-ar văzând n-ar can tvăcane caserit. Caserit n-ar te n-ai chicar. E vima ești gîde, cartem nu mince vima chip bun, vrea bun a câțiva. Dar dizac patma can, dizac că hana gun giuver îți mai. Շնորհակալություն, շնորհակալություն շատ հետաքրքիր զրույցի համար եւ նաեւ մեր հեռուստադիտողների որոշ մասի համար միգուցե սա նաեւ բացահայտումներ կհանդիսանա, բայց ցավոք սրտի մեր ժամանակը սպառվեց եւ մենք հնարավոր չի այս կարճ հաղորդման ընթացքում բացահայտել ողջ մանրամասները։ Այսպիսով, սիրելի հեռուստադիտողներ, մեր հերթական հաղորդումը նվիրված էր Հայաստանի սահմանային կորուստներին 1940-ական թվականներին եւ պարզ դարձավ, որ խաղաղ ճանապարհով մենք միջև 3-4-5000 քառակուսի կիլոմետր տարածք ենք կորցրել, որը հետագայում փառք Աստծո այրան գնով ազատագրվեց եւ այսօր կազմում է ազատագրված Արցախի մասը։ Մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։